Hoe de God. Je zit één God van hoop en vertrouwen, maar wij twijfelen. Wij zoeken vandaag in ons verdriet naar tekenen van jouw zorgende liefde. Je zit één God van goedheid en tederheid. Wij bidden om vertroosting nu, met treuren om het hegen aan de Heer Vladimir. Laat niet toe dat wij verstikken in ons verdriet en daardoor verblind voorbijgaan aan het leed van anderen onder ons. Heer, ontferm u over ons. God, goede Vader, vergeef ons onze zwakheid en geef ons de kracht zelf te vergeven aan iedere die ons op een of andere manier heeft benadeeld. Dat vragen wij u door Jezus Christus, uw Zoon en onze Vader, Heer. Amen. Իրելիս կագիր քույրեր եւ եղբայրներ, մի քիչ առաջ մենք գարտացինք մի կարևոր նամակ Պողոս Արաքյալի Թեսաղոնիկեցիներին գրած առաջին նամակից, որտեղ Արաքյալը ասում է, որ եղբայրներ չենք ուզում ճշմարտությունը չգիտենաք, որպեսի չդրտմեք նրանց նման, որոնք որևէ հույս չունեն։ Շատ հաճախ մեզանից շատեր, սիրելիներ, չեն ուզում լսել մահվան մասին, որովհետև մահը այնպիսի մի բան է, որ անչադում է մեզ մեր սիրելիներից, անչադում է մեզ մեր բարեկամներից, այլ խոսքով անչադում է մեզ այս աշխարի մեջ դիրող ամեն մի տեսակ հաճույքից։ Սակայն սա մի ճշմարտություն է, որ ամեն մարդ էլ գիտակցում է այդ ճշմարտության, դե մի օր մենք բոլորս վաղ թե ուշ այս աշխարից մեկնելու ենք։ Ոնց որ հոլանդացիք են ասում, միակ ճշմարտությունը, որ գա այս աշխարում, այն է, որ մենք պիտի մեռնենք։ Եվ այսօր Պողոս Արաքյալը իր այս նավագի մեջ, որ գարտացվում է այսպիսի սուկ օրերին, ասում է, եղբայրներ, չենք ուզում մեռածների մասին ճշմարտությունը չիմանաք, որպեսի չդրտմեք նրանց նման, որոնք որևէ մեկ հույս չունի։ Մինչև Քրիստոսի գալը մահը մարդկանց համար սարսափելի էր, մահը մշտական բաժանում էր, սակայն Քրիստոսի աշխարհ գալով և ինք որպես անտրանիկ բդուղ լինելով մարդկությանը, երեք օր քերեսմանի մեջ տրվեց և երրորդ օրը հարություն արավ։ Եվ այդ պատճառով այսօրվա նամակը Պողոս Արաքյալին ասում է, որ մեր հույսը հետևյալն է. Եթե մենք հավատում ենք, որ Քրիստոսը մեռավ և հարություն արավ, նույնպես և հավատում ենք, որ ամեն մարդ, որ Քրիստոսի անունն է գրում, Քրիստոսին է հավատում, Քրիստոսի պատվիրաններից և ճանապարհներից ընթանում է, այդ մարդը չի մեռնում, այդ մարդը միայն ննչում է, բարգում է ժամանակավորապես, և սակայն, ինչպես որ Արաքյալը շարունակում է իր նամակի մեջ, ասում է, երբ Աստուծո փողը հնչի, երբ հրեշտակաբեդը աստարարի, այսինքն աշխարի վախճանին, ասում է, որ մեզանից յուրաքանչյուրը, որ ննչած պիտի լինի դիրոճմով, նախ քերեսմանները պիտի բացվեն և Աստուծո որդիները, Աստուծո ընդրյալները, որոնք հավատացին Քրիստոսին և մերան, գսենախ նրանք հարություն պիտի առնեն
եւ պիտի ելնեն դերը թիմավորելու համար եւ ապա մենք այսինքն առաջնահերթությունը դրվում է Քրիստոսի հավատացողներին ապա ասում է մենք որ ողջ մնացած պիտի լինենք տիրոջ գալուստի ժամանակ նրանցից հետո մենք հերգինք պիտի բարձրանանք դերը թիմավորելու համար եւ առաքյալը ասում է եւ այնուհետեւ բոլորս միասին պիտի լինենք հավիթյան այս խոսքերը ես շատ հաջող խոսել եմ շատ հաջող քարոզել ենք մարդկանց այսպիսի դխուր արիքներով բայց գիտեմ թե ինչու այսօր այս խոսքերը եզակի սկացողությամբ է որ խոսում եմ այսօրվա Պողոս Արաքյալի թուղթը որ գարտացի եզակի սկացմունքներով գարտացի ինչու հետաքրքրական է հավանաբար իմանալ որովհետև ես գանկնեցի այնպիսի մի թագավի արչև այնպիսի մի մարդու արչև որը իսկապես շատ մեծ նամակ ունի մեզ փոխանցել առաջին թագավն է իմ 29 տարվա ծառայության մեջ որ տեսնում եմ թագավի ներսիթին Քրիստոսի պատկերն է իր 12 աշակերտներով տեսնում եմ նընչեցյալի ցերքերի մեջ մի ավետարան մի խաչ բռնած իր ցերքը Սա հավանաբար ինձ համար նորություն էր ես չեմ հանդիպել այսպիսի բանի բայց չզարմացա որովհետև երբ տագավին ներսն էի մտնում եւ ուզում էի մի քիչ ինֆորմացիա ունենամ նընչեցյալի մասին որբեսի իմ խոսքերի մեջ ինչ որ մի լավ բաներ լինեն իր մասին պատմելու մոդեցան ինձ եւ պատմեցին կարեւոր իրադարձություններ իր կյանքի մեջ բայց ամենակարևոր իրադարձությունը այն էր որ հանկուցյալ Վլադիմիրը այս եկեղեցու չէր բաժանվում հանկուցյալ Վլադիմիրը ամեն շաբաթ գալիս էր այս եկեղեցին հաղորդվում էր և իր ուխտը Աստուծո հետ, իր հարաբերությունը Աստուծո հետ սերտ հարաբերություն էր։ Ինքը գիտեր, որ մի օր միևնույն այս եկեղեցին պիտի գա, և միևնույն այս եկեղեցու մեջ մենք պիտի աղոթենք իր հոգու համար։ Ինքը հավատում էր, ինքը ապրում էր հավատքը, մեզ նման չէ։ Մենք ապրում ենք հավատքը միայն այն ժամանակ, երբ որ մահ է լինում։ Այն ժամանակ ենք սկսում մտածել եւ կարողա չմտածենք։ Բայց ինքը ապրում էր Աստծո խոսքով։ Իր յանքի ընթացքում ապրում էր ավետարանով եւ այդ ավետարանը իր հետ բերեց։ Այստեղ մեր արչեւ նչած ինքը ուզում է ասել մեզանից յուրաքանչյուրին։ Ինձ օրինակ վերցրեք ձեր կյանքում այս աշխարից մենք բոլորս պիտի մեկնենք բայց մեզ հետ տանելու ոչ մի բան չունենք հավանաբար մեր տակաղները քեղեցի գլան հավանաբար ձաղգեպունչներով ձաղիկներով եկեցին զարդարված լինի մեր քերեսմանը զարդարված լինի բայց ոչ մի բան իր հետ ոչ մի մարդ իր հետ ոչ մի բան դարած չունի միայն մեկ բան կարող ենք մեզ հետ տանել կարող ենք մեզ հետ Աստուծո խոսքը տանել կարող ենք մեզ հետ ավետարանը տանել բայց ավետարանը տանել ոչ թե միայն թագաղի մեջ մեր ցերկերի մեջ այլ ոնց որ հանկուցյալ Վլադիմիրը արեց ավետարանը իր հետ էր բոլոր ժամանակները աղոթքը իր հոգու մեջ էր բոլոր ժամանակները եւ նույնիսկ եւ որ այստեղ եկավ ես վստահ եմ որ այժմ իր հոգին մեզ հետ է այստեղ եւ նայում եւ ուզում է շատ բան ասել այս իր ասածը մարմնանում է իր թագաղին մեջ նայեցեք իմ ցերկերի մեջ ինչ կա նայեցեք ես ինձ հետ ինչ եմ տանում միայն սա է որ կարող եմ ինձ հետ տանել դուք էլ օրինակ ինձ վերցրեք
Ես անսնաբես չեմ ճանաչում, բայց բոլորդ էլ ճանաչում եք հանկության Վլադիմիրը և իրավորդին Սարգիսը։ Մի անգեղծ մարդ, հավատացյալ մարդ, մի մարդ ավետարանի խոսքերով, որի մեջ նենքություն չգար։ Մի քիչ առաջ իր ծանոթներից մեկն էր պատմում, ասում էր եւ որ իր առջև մենք հանակով ինչ-որ մի բան էինք ասում, ասում էր չի կարելի, մեղք է, ամոթ է։ Հանկության Վլադիմիրը իրավորդու հետ միասին 15 կամ 20 տարիներ առաջ իր հիվանդության պատճառով եկան Եվրոպա, որպեսի բժշկություն ստանան, և Աստված իրեն բարգևեց հիվանդության գողքին երկար տարիներ իրավորդու գողքին լինելու։ Շատ մարդիկ կան, որոնք տարաբում են այս հիվանդությունից, բայց մեկ ամիս են ապրում, մեկ տարի են ապրում լավագույն դեպքերում, բայց եզակի մարդիկ են, որոնք Աստված իրենց տալիս է այդ հիվանդությունը որպես փորձություն։ Դու քո առողջ և ուրախ օրերին չէ, որ պիտի ապացուցես քո հավատացյալ լինելը, աստվածավախ լինելը, դու մանավանդ հիվանդության ժամանակ, մանավանդ ցավի ժամանակ, ինչպես որ պատահեց հոպին հետ, այն ժամանակ է, որ պիտի ապացուցես, որ դուն քո հավատը ամուր ես պահում հակառակ բոլոր դժվարություններին։ Ինչպես որ քիչ առաջ մեր աղոթքների մեջ խնդրեցինք Աստուծուց, որ եթե հանկության Վլադիմիրը խոսքով կամ գործով, գիտնալով և կամ առանց գիտնալու ինչ-որ մեղք է գործել, թո Աստված ների իր հանցանքները և բոլորս միասնապար երկենք և աղոթենք իր հոգու համար, ասենք Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Su